Բարև բոլորին, Լուսինը անցնում է ջրհոս նշան, սեպտեմբերի 14-ին, ժամը 11:57 րոպեից մինչև սեպտեմբերի 16-ը, ժամը 13:44 րոպե։ Լուսինը ջրհոսում դա ուրանի տունն է, ազատության և փոփոխության տունը։ Լուսինը լինելով ջրհոսում զգացմունքները լինում են փոփոխական և դժվար են հասկանում դիմացինի զգացմունքները։ Այս օրերին կարող են նոր մտքեր առաջանալ, նոր իդեաներ, օրիգինալ որևէ բաներ։ Կարող եք ավելի շատ նյարդայնանալ, քան երբևէ։ Կսկսեք կարևորել ձեր շրջապատին, ձեր ընկերներին։ Եթե լուսնային օրը բացասական է, ապա հնարավոր են փչանալ որոշ տեխնիկաներ, լինեն պայթուններ և վթարներ։ Դիզայներների և մտավորականների համար շատ բարենպաստ օր է։ Այս օրը բարենպաստ են սոցիալական աշխատանքով զբաղվող մարդկանց համար, նաև բոլոր նրանց համար, ում աշխատանքը կապված է գիտական ստեղծագործության, լրատվամիջոցների և հեռահաղորդակցությունների հետ։ Եթե ցանկանում եք փոխանցել նոր գաղափարներ կամ որևէ վայրում ներկայանալ և ելույթ ունենալ, ապա դա արեք այս երկու օրվա ընթացքում։ Այս երկու օրը մի փոքր դժվար կլինեն ֆինանսիստների և արվեստագետների համար։ Ֆինանսական հաջողությունները կապված կլինեն հնարամտության և թիմային աշխատանքից։ Եթե կան մարդիկ, ովքեր որոշ տեղեկատվություն են վաճառում, ապա այսօր կարող եք դա անել։ Կարող եք գնել տարբեր սարքավորումներ, վիդեո և աուդիո, նվագարկիչներ, հեռուստացույց, համակարգիչ, էլեկտրական սարքեր և մեքենա։ Սեր և հարաբերություններ։ Այս օրերին սիրային հարաբերությունների սիրուն ավելի շատ հումորով են վերաբերվում, քան լուրջ։ Դրա համար այս օրերին կարող եք ծանոթանալ ոչ լուրջ մարդկանց հետ։ Իհարկե, լուրջ մտադրությամբ, ովքեր կցանկանան պարզապես ժամանակ անցկացնել ձեզ հետ։ Եթե այսօր սիրային հարաբերություններ սկսեք, ապա ձեր շրջապատը կարող է դրան խանգարել իրենց մտքերով։ Եթե իրենց լսեք, ապա մի գուցե և կորցնեք տվյալ մարդուն։ Եթե այդ հարաբերություններում կլինի աջակցություն, փոխմբռման զգացում, ապա այդ սիրավեպը կարող է երկար տևել։ Առանց ազատության սահմանափակման, ավելի օրիգինալ կամ ավելի շատ ընկերական, քան կրքոտ։ Մի ձգտեք ձեր զուգընկերոջը պահել ձեր կողքին և մի փորձեք իրեն ամուր բռնել, բռնակալ մի եղեք, քանի որ դա կփչացնի ձեր հարաբերությունները և դա ձեզանից կհեռանա։ Եթե ցանկանում եք լինել սիրված, ապա իր համար եղեք ընկեր և մի վախեցեք լինել ինքնատիպ։ Ինչպես են երեխաները պահում իրենց դրսևորում նաև այդ լուսնային օրերին։ Երեխաները ցանկանում են զգալ ազատություն, անկախություն։ Երեխաներին տարեք այնտեղ, որտեղ նրանք սիրում են լինել։ Եթե ցանկանում եք գնալ պատկերասրահ կամ որևէ վայր, ապա իրեն անպայման տարեք։ Իրենց ճիշտ զարգանալու ժամանակն է։ Նաև երեխաները կարող են լինել շատ դյուրագրգիռ, անսպասելի ինչ-որ բան անեն։ Կարող եք իրենց առաջարկել որևէ բան միասին անել, որպեսզի օգնեք նրանց վերականգնել հավասարակշռությունը։ Թողեք թող երեխան այսօր իրեն ազատ և անկախ զգա։ Այս օրերին երեխաները դժվար պահպանեն կարգապահություն, այսօր ավելի լավ է նաև երեխան լինի ընկերական շրջապատում։ Սանրվածքներ։ Այսօր կարող է ունենալ մազաթափություն, ինչպես որ լուսնային 14-րդ օրում է։ Այնպես էլ այս օրերին հարկավոր չէ կտրել մազերը։ Կարող եք շատ օծանելիք օգտագործել, յուրահատուկ դիմահարդարում անել։ Մարդիկ շատ ուրախ կլինեն ձեր հանդեպ այս օրերին։ Աղեղնավորը նման օրերին պետք է դիետա պահի, առավոտյան հրաժարվեն մուկ թեյերից կամ սուրճից, և առօրյայում եղեք հնարավորինս ազատ։ Խոերը և ձկները հատկապես կանայք պետք է սկսեն մարզվել, զբաղվեն սպորտով, լինեն ակտիվ, կատարեք առողջության հետ կապված որոշ պրոցեդուրաներ։ Առյուսները պետք է կատարեն վարժություններ կապված պարանոցի հետ։ Այս շրջանում ջրհոսները կարող են իրենց թույլ տալ ուտել կծու կերակրատեսակներ, ինչպես նաև կծու համեմունքներ, նաև կոսմետիկ պրոցեդուրաների մեջ։ Թարմ քերած սոխը կարող է բուժել երակների վարիկոզը։ Երկվորյակները պետք է այսօր շատ չաշխատեն, քանի որ բացասաբար կանդրադառնա առողջության վրա։ Ձեզ հարկավոր է լոգանք ծովային աղերով։ Խոյերը չպետք է օգտագործեն դեկորատիվ կոսմետիկա, և հարկավոր չէ ընդունել այնպիսի դեղորայք, որոնք կապված են քաշի կորստի հետ։
Խեզգետինները պետք է խուսափեն ալկոհոլ պարունակող տոնիկների օգտագործումից, քանի որ մաշկը հեշտությամբ կգրգռվի եւ առհասարակ ալկոհոլով տոնիկներ չեն թույլատրվում։ Ովքեր առաջին անգամ են օգտագործելու դեմքի վակուումային մաքրում, տաքացնող մերսում, մագնիսական սանր եւ կրիոթերապիայից, ապա պետք է զգուշ լինեք։ Օգտագործեք հակաստրեսային դիմակներ, հանգստացնող բուսական պատրաստուկներ, Ա, Ց եւ Ե վիտամիններով հարուստ կոսմետիկա օգտագործեք։ Դա է սիրում ջրհոսը։ Ջրհոսներն ու խոյերը պետք է պահպանեն իրենց տեսողությունը։ Աչքերը պահպանեք արևի ուղիղ ճառագայթներից։ Կշերկներն ու այծեղջյուրները պետք է արևապաշտպան քսուկներ օգտագործեն։ Կարող եք կիրառել ցերեկային քսուկներ ուլտրամանուշակագույն ֆիլտրով։ Նման ազդեցություն կունենա մաղադանոսի, սև թեյի եւ գազարի հյութի թուրմով կոմպրեսները։ Առուսները հարկավոր չէ օգտվել սալյարից կամ շատ արևայրուկ ընդունել։ Պեպենների եւ տարիքային բծերի համար կարող եք օգտագործել վարունգ կամ կիտրոն։ Գրակի տարում ծնվածներին հարկավոր չէ այս օրերին ընդունել գոլորշու պրոցեդուրաներ եւ դեմքի մաքրում։ Գրակի տարում ծնվածները դա առյուծն է, խոյը եւ աղեղնավորը։ Մաշկի վերականգնումն ուժեղացնող պրոցեդուրաները եւ այս երկու օրերին պլաստիկ վիրահատության մեծ մասը դրական արդյունք չեն ունենա։ Թույլատրվում է ատամնաբուժական վիրահատություններ, նորագոյացությունների հեռացում, պիջիկյուր և մատնահարդարում։ Այսօրվա ցանկացած խոնավեցնող պրոցեդուրաներ կօգնեն մաշկին պահպանել առաձգականությունը։ Լուսինը ջրհոսում այգեգործության համար այդքան էլ բարենպաստ չէ։ Միայն կարող եք ծաղիկներ տնկել։ Տնային տնտեսուհիները, որպեսզի խուսափեն նկուղներում և խոհանոցի դարակներում բորբոս առաջանալուց, կարող են դրանք լվանալ այս օրերին ջրով եւ քացախով։ Բորբոսը կվերանա։ Եվ իհարկե առողջության հետ կապված ուշադրություն դարձրեք ձեր սրունքներին եւ վահանաձև գեղձին։ Այս երկու օրը այս օրգանները բավականին խոցելի են եւ չի կարելի վիրատություններ անել այս օրգաններում։ Այսքանը ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օրեր։